մնացած գործընթացը լինելու է ապօրինի եւ այս դատարանի օրինականությունը ինչ վճռել կայացնեք կասկածի տակ արվելու երբևիցե հետագայում այսինքն հիմա դուք ինչ արեցիք կա ինձ բացատրեք Էրիկ Ալեքսանյան ամսի 24-ին հայտնեց որ դուք երկու ամիս կասկածի տակ եք դնում մի երևույթ եւ ձեր իսկ սեփական պատկերացումներով հետաձգում եք նիստերը այդ կասկածները ունենալու հետո մեկը դիրքորոշում փոխում եք Արդ եք վանգալիս, սահմանադրական դատան ով ա դիմել, ինչ առիթով ա դիմել, ինչի ա դիմել, որպես ես հարց չքննարկեք, կամ հետաձգեք, կամ ուրիշ բան անեք, ոչ ես եմ դա նախաձեռնել, ոչ է որևէ մեկը պաշտպանական կողմից. Էրիկ Ալեքսանյան ասում է, դուք կարեք ինձ բացատրեք, ինչ եք դա արում, այսինքն ինչ փոխվեց, ընտրություններից հետո ձեր դիրքորոշման մեջ ինչ փոխվեց, ընտրությունների արդյունքները ազդեցին։ Դուք ինձ խնդրում եմ մի սահմանափակեք իմ դիրքորոշումների մեջ, որովհետև մենք ենք համարում ձեզ սահմանափակել։ Պատասխանեք դատարանի հարցին, եթե ցանկանում եք հայտնել։ Եթե չեք ցանկանում այդ հարցում դիրքորոշում հայտնել, ո՞ր հարցը։ Պաշտպան ունենալու հարցը։ Այո, անպայման, ես ուզում եմ պաշտպան ունենալ, որովհետև իմ գործը բավականին բարդ է, տարբեր դրվագներով է եւ այլն, եւ ես ինքնուրույն հաշվի առնելով նաեւ որ ազգային ժողովում արդեն ստանձնելով նաեւ ազգային ժողովի պատգամավորի պարտականությունները, առավոտային ծիրիգուց բաղված եմ նաեւ այդ ծառայողական պարտականությունները կատարելուց։ Ես չեմ կարա գործի նյուանսներին եւ մնացած բաներին ուշադրություն դարձնել, եւ ես այո, գտնում եմ, որ իմ սահմանադրական իրավունքը պաշտպանության պետք է պահպանված լինի։ Լավ, այդ դեպքում ցանկանում եմ հստակեցնել, ցանկանում եմ, որ ձեր պաշտպանությունը շարունակ իրականացնեք, Էրիկ Ալեքսանյան, ու ցանկանում եմ Չէ, այն ինչ որ ես լսեցի նոր, քանի որ Էրիկ Ալեքսանյանի եւ ձեր միջև արդեն չի կարա ստացվի նորմալ կառուցողական օրենքի սահմաններում համագործակցություն եւ դատա, չգիտեմ, ես օրենքները ոնց են կոչվում, ես էլ եմ գտնում ոչ ճիշտ եւ սխալ, որ Էրիկ Ալեքսանյան շարունակի իմ շահերը պաշտպանելու, որովհետեւ ստացվա, որ ձեր միջև եղած անհամաձայնությունները կամ տարաձայնությունները անդրադառնում են իմ իրավունքների պաշտպանության վրա։ Ուստի այդ իմաստով ես համաձայն եմ Էրիկ հետ Ալեքսանյան, որ ինքը այլևս ստեղծված իրավիճակում չի կարա շարունակի այս դատավարությունում պաշտպանել իմ իրավունքները։ Ես կարծում եմ, որ այո, պետք է մտածեմ նոր պաշտպաններ ներգրավելու մասին։ Համենայն դեպս ես պատրաստ չեմ եղել այսօրվա այս զարգացումներին նմանատիպ հարց չեմ քննարկել։ Չգիտեմ, ինչքան ժամանակ է պահանջվում այդ դեպքում։ Ես ունեմ այլ պաշտպաններ, որոնք այս բարեդրությամբ իմ հետ էլի աշխատում են, իրենց հետ պետք է խոսեմ, քննարկեմ, արդյոք իրենք պատրաստ են ներգրավելու այս գործով որպես պաշտպաններ։ Այն, որ Արմեն Գևորգյանը պատրաստ չէր այս իրավիճակին, իրականությանը չի համապատասխանում, որովհետև սա շատ պլանավորած գործողություններ են սրանք, որոնք ուղիղ հակադրվում են պաշտպանության կողմի մերկապարանոց հայտարարություններին, որ նրանք շահագրգիռ են գործի ընթացքն ապահովելու հարցում։ Բոլորի համար ակնհայտ է, որ նրանք չեն ցանկանում, որպեսզի մեղադրական եզրակացության մեջ առկա հաստատված փաստերը հրապարակվեն դատական նիստերի դահլիճում։ Էրիկ Ալեքսանյանի վարքագիծը խախտում էր դարձյալ քրեական դատավարության օրենսգրքի պահանջները, և սա ակնհայտորեն իրավունքի չարաշահում է։ Բոլոր հնարավոր միջոցները գործադրելուց հետո հիմա էլ գործի է դրվում այս միջոցը, որպեսզի գործի քննությունը ձգձգվի, հրավիրվի նոր պաշտպան, որտի ծանոթանալ քրեական գործի նյութերին, դրանով շահելով չգիտեմ դեռ ինչի կամ գիտեմ անհրաժեշտ ժամանակը։